Այստեղ ընդդիմադիր խմբակցությունները առիթը բաց չեն թողնում մեզ մեղադրելու ցիմը Արցախը ծախելու մեջ։ Պարոն, չեմ հիշում, կարծեմ Ավետիսյանն էր, ասում է հարստացել եք, եկել եք, ծախել եք, հարստացել եք, կամ գուցե ոչ էդ հերթականությամբ, այնուամենայնիվ կարևորն էդ չի։ Ոնց եղավ, գուցե դուք չեք ձեր գործընկերն ներողություն եմ հայցում, ամեն դեպքում, ոնց եղավ, որ Արցախը ծախեցինք մենք, բայց միլիարդներ ունեցաք դուք, Արցախը ծախեցինք մենք, բայց կոմբինատներն ունեցաք դուք, Արցախը ծախեցինք մենք, ես աշխատանքից դուրս եմ գալու, իմ Kia ավտոմեքենայով գնամ տուն, ձեզ ընտեղ Jaguar, գուցե եւ Bentley, գուցե եւ, չգիտեմ, Maybach, ամեն ինչ սպասում է, ո՞նց եղավ, ժողովուրդ ջան, մենք ծախեցինք այդ 4 միլիարդ ենք ստացանք, բայց չգիտես ինչի պետական ապարատում աշխատած ձեր գործընկերները այդպիսի, կներեք, ներողություն եմ խնդրում այս բառի համար, պատավատներ ունեն, այդ ո՞նց է լինում, էլի ասում է, սևերի ու սպիտակների եք բաժանել, է դե հազար ներեղություն, ժողովուրդ, մենք ենք բաժանել։ Ին պատկերացված, երբ Ռոբերտ Քոչյանի օրոք թոշակառուները ամիսներով ցույց էին անում, ասում էին, մեր 4000 դրամ թոշակը, շեշտում եմ, 4000 դրամ թոշակը, մի ուշացրեք, տվեք, այդ ընթացքում պարոն Ռոբերտ Քոչյանի տանիքը մոտավորապես ինչքան ֆինանսական միջոցներ էր տիրապետում։ Այդ սև ու սպիտակների բաժանումը չեք կարծում, այդ սև ու սպիտակ լռություն, հա, ձեր Տիկին Խամոյան, ես նախազգուշացնում եմ ձեզ, եւս մեկ անգամ խոսեք, հələ չի անցել, լռություն, լռություն։ Այդ ձեզ թվում է դա ավելի ցայտուն սևերի ու սպիտակների բաժանում չէ՞։ Այդ կարող է Հայաստանի քաղաքացիները չգիտեն, որ կոնկրետ մարդու ավտոշրացյունը, եթե դու սխալվեիր, ապգոնանեիր, վտերդ կջարդեին։ Այդ սև ու սպիտակի բաժանում չէր։ Այդ սև ու սպիտակի բաժանում չէր։ Խոսում եք բռնատիրությունից։ Վայ, եկեք ես ձեզ մի հատ բռնատիրության մի փառահեղ օրինակ պատմեմ, էլի ուղղակի։ Ուրեմն X կամ այական երկրում բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը ինքնասպան է լինում, ըստ պաշտոնական վարկածի։ Բայց հետաքրքիր հանգաման կա տեղ, ինքնասպան ալում երկու կրակոցով, մի հատ գլխին, մի հատ սրտին։ Հուշակեք ում նախագահության օրոքա տեղի ունեցել, ու եկեք խոսենք բռնատիրության մասին ավելի հանգամանալից։ Այստեղ խոսվում է հաճախ Սորոս։ Բան Եղոյան, նախազգուշացում։ Ժողովուրդ ջան, դաշնակցական երկիր մեդիա հերոստալիք պետքա Սորոսի արձանը տեղադրի, ամիսը մեկ էլ դիմացի ծաղիկներ դեն։ Հիմա ես ինչ կապ ունեմ Սորոսի հետ։ Դուք եք գումարը ստանում Սորոսից, գալիս մեզ ասում Սորոսը։ Երկար տարիների կանք էդ մարդում, թող ձեզ էլի ֆինանսավորի, այ քեզ բան։ Կամ միջև էստեղ գալ, հասնել է անընդհատ են, որ սենց ձեր մեդիաներով, բաներով, ԿՊԱ-ականները, բանակից թռածները, ԿՊԱ-ականները, գալիս են ստեղ Գեղան Մանուկյանը, հլավ դխիք է ձեր ծառայությունից այդքան խոսում, դե տղա եք, դե մի խոսեք, էլ, իա, բա մենք բանակից թռած չենք, էդ ոնց եղավ։ Ու այ սենց, ամեն ինչում փորձել եք մանիպացնել մեր քաղաքացիներին, խափել, ամեն մեկից մի չգիտեմ ինչ ներկայացնել ձեր հարյուրավոր կայքերով, այսուն կայքերով, ֆեյքային ֆաբրիկաներով, հեռուստաալիքներով։ Ես թվում է մենք այդ ամեն ինչին չենք կարող պատասխանել։ Ես թվում է, որ դավաճան հողատու գորացիք, մենք Հայաստան չենք գորալու։ Ես թվում է, որ եկաք ասեցիք, տղերքի արյունը ձեր ձեռքերին է, մենք չենք ասելու, թե իրականում է ուն ձեռքերին այդ արյունը։ Այստեղ Քրիստինե Վարդանյանը, ձեր պատգամավորը, մի անգամ այսպիսի արտահայտություն արել։ Ինչ արել չեն արել են նախկին ղեկավարները, Արցախը պահպանել են։ Եկեք էլ ինչ արել չեն արելի մեջ ես մի քիչ պարզաբանում մտցնեմ։ Ինչ արել չեն արել մեկ, համատարած կոռուպցիա են ստեղծել երկրում, ինչ արել չեն արել երկու, բանակի համար անհրաժեշտ սպառազինություն չեն գնել, ինչ արել չեն արել երեք, հարյուրավոր միլիոններ են տարել Պանամայի ու այլ օֆշորներ, ինչ արել չեն արել չորս, այնպես են արել, որ ժամկետային զինծառայողների անգամներով կրճատվել է, եթե ոչ անգամներով, ապա բազմապատիկ։ Այդ ինչ արել չեն արել, բայց Արցախը պահել են, շատ լավ տրամաբանում։
պատմությունա էլի։ Մի հատ էլ Արցախումից մի վարքան առաջ հրաժարական տայիք, ասում եք ինչ արել չենք արել, մեր ժամանակ Արցախը չենք հանձնել։ Դե տրամաբանություն գոյություն, պարոն Վարդևանյան ասում է, ժողովուրդը դատարան չի։ Լուրջ, պարոն Վարդևանյան, բա մենք մտածում ենք դատարանը։ Բնական չէ որ մենք ինչի մասին ենք խոսում։ Այո, ժողովրդի ընտրությունը, դա քաղաքական դատարանն է ինչ որ իմաստով։ Դա քաղաքական եզրույթ է, իրավական չի։ Ու այո, ժողովուրդը իր դատարել է։ Ժողովուրդը իր դատը շատ լավ է արել։ Չնայած վստահ եմ, որ եթե հիմա մի անգամ էլ անի, գուցե այստեղ որոշակի փոփոխություններ լինեն այս հատվածում ազգային ժողովի։ Ամեն դեպքում ես վստահություն ունեմ, որ եթե դուք փորձեք շարունակել այդ վիրավորանքները, ես չեմ ասում մի մեղադրեք, մեղադրեք, ձեր գործն է մեղադրելնա, մեղադրեք, այո, ամենասուր անհարմար հարցերը տվեք, այնա պատգամավոր կա, Տիգրան Աբրահամյան, ամենասուր հարցը տվեց, ինչ-որ մեկը ինչ-որ բառ ասեց, չէ, բայց եթե փորձելու եք այդ վիրավորանքները, ասում ենք առանց վիրավորանքի շատ ավելի շատ բան կասենք, ու ավելի շատ փաստ վեր կանենք, ու եթե հանկարծ ձեզ թվում է, թե դուք այստեղ ազգային ժողով կարող եք մեղադրողի դիրքերից հանդես գալ, դուք չարաչար սխալվում եք, որովհետև Հայաստանի պատմության մեջ ձեր քաղաքական թիմը մնալու է որպես մշտական մեղադրյա։ Շնորհակալություն։ Շատ խորհրդանշական է, 1995 թվականին, երբ արդեն վերջնականապես քվեարկվում էր Հայաստանում սահմանադրություն ունենալու հարցը, այդ օրը առանց իմ նվազագույն մասնակցության իմ գաղափարական այն ժամանակվա քաղաքական հակառակորդները որոշում են ընդունում սահմանադրության հանրաքվեն անցկացնել իմ ծննդյան օրը, այսինքն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ընդունվում է իմ ծննդյան օրը, Հայաստանի սահմանադրության օրը իմ ծննդյան օրն է, այդ ուղղությամբ որևէ մեկս քայլ չենք կատարել, բայց հրեշտակները, սա շատ խորհրդանշական է, վերևից հուշեցին, որ Հայրիկյանի ծննդյան օրը պիտի լինի, դուք Հայրիկյանին դեմ եք արտահայտում, նրա նախագիծը մերժեցիք դեռ 90-ական թվականներին, նրա առաջարկած սկզբունքները մերժեցիք, բայց իմացեք, Հայրիկյանի ծննդյան օրն է ձեր սահմանադրության օրը, այսպիսի նշան շատ քիչ է տրվում, ես այնքան մեծամիտ ու ինքնահավան չեմ, որ ես գիտեմ իմ արած գործերի կարևորությունը, մեծությունը, բայց այնպես չի, որ ես ինձ կապեմ ինչ-որ երևույթներից, բայց առկա երևույթները չեմ կարող չտեսնել, այսինքն ձեզ բոլորիդ նշան է տրվել, որ հուլիսի 5-ին ձեր սահմանադրության օրը, մինչև սահմանադրության օրը դառնալը եղել է պարույս Հայրիկյանի ծննդյան օրը, ուրիշ բաներ էլ կան, որոնց մասին ես պայն չեմ խոսի, ուրեմն այդ բոլորը իմանալով հանդերձ, ինչ-որ սատանայապաշտներ ուղղակի,
Basum e inch vor uzume ase inch vor pokrik ner, bats irakanum dranq pokrik chen, vote yerp du darnum es satanayi spasavor, du darnum es mets chariki masa. Դրանք որոշում են այս հանձնաժողովում աշխատանքներ իրականացնել առանց այդ գործի առաջամարտիկի հայ իրականության մեջ։ Եվ այսօր համամարտկային մակարդակով բացարձակ ժողովրդավարությունը շատ կարևոր բան է։ Ի դեպ ասեմ, որ մի անգամից էստեղ ասեմ, վերջերս սահմանադրության ուղղությամբ քայլեր անող մարդիկ սկսել են արդեն գրագողությունը։ Գիտեք, գաղափարները նրա համար են, որ ուրիշներն են ընդունում։ Բայց երբ այդ գաղափարները ներկայացնում են որպես սեփական գաղափարներ, հեղինակային իրավունք կա, ես դա վաղուց ամրագրել եմ, եւ միայն Հայաստանում չի, Ամերիկայի Միացյալ Նահանգների հեղինակային իրավունքների գրասենյակում ամրագրված է կատարյալ ժողովրդավարության իմ մոդելը, բանաձևը։ Հիմա դրանից ինչ որ կտորներ գողանալով ներկայացնել որպես սեփական բան, պատիվ չի բերում։ Մանավանդ դուք միևնույն է, ասենք, ներկայացնում են այսպես. Եթե որևէ պատգամավոր 2% չի հավաքել, կարող է իր ձայները փոխանցել։ Սա առանձին վերցրած դահապուշություն է։ Բայց երբ դու հետո կապում ես նաև պարլամենտում քվեարկելու կարգի հետ, որ պարլամենտում պատգամավորները քվեարկում են ինչպես բաժնետիրական ընկերությունների ընդհանուր ժողովներում իրենց ունեցած բաժնետոմսերի քանակի համապատասխան, այդ դեպքում են օրամբողջություն դառնում։ Ինչևէ, ուրեմն այդ ուղղությամբ կա լուրջ ներդրում, արդեն անառարկելիորեն միջազգային նշանակության ներդրում, եւ շատ կարեւոր եւ օգտակար կլիներ բոլորիս համար, որ այդ ձեռքբերումը, որ այս փուլում անհատական գիտական ձեռքբերում է դառնալ, համազգային ձեռքբերում, որովհետեւ այսպես է, որևէ ազգի ներկայացուցչի անհատական ներդրումը, քաղաքակրթական ներդրումը, այն պահից, երբ դրա արժանանում է իր ազգի հավանությանը, այդ պահից աշխարհին ներկայանում է որպես տվյալ ազգի ներդրում։ Օրինակ, բուսականությունը քիչ քանակությամբ ջրով պահպանելուց և զարգացնելու մի անհատ իսրայելացու գյուտը, Կաթիլային, հետագայում դարձավ պետականորեն ընդունվեց Իսրայելում և այսօր ամբողջ աշխարհին ներկայացվում է որպես հրեական, իսրայելական Կաթիլային ծառերի, բույսերի, բուսականության Կաթիլային ծնուցման համակարգ։ Հիմա այս բացարձակ ժողովրդավարությունն էլ, ես հիմա Ամերիկայում եմ, բավական է 2 ամիս ես լրջորեն աշխատեմ ես ուղղությամբ, միշտ կար ժամանակով եմ լինում, և վստահ եմ, ամերիկյան նահանգներից մեկն ու մեկը կորթե գրիսը, կյանքի կոչի, և հետո օրինակ կոչվի Տեխասի կամ Կալիֆորնիայի ընտրական համակարգ բացարձակ ժողովրդավարության։ Այսքան տարիներ ես ունենալով այդպիսի մեծ հնարավորություններ նաև դրսում ներդրում կատարելու, և որոշ քայլեր էլ կատարել եմ ծանոթացնելու համար, չեմ թաքցնի, բայց իմ նպատակն այն է եղել, որ մեր ազգի տեսանկյունից ներկայացվի դա, որովհետև դա քաղաքակրթական մեծագույն ներդրումն է, ավելի կարևոր բան է, քան ատոմային զենքի հայտնագործումը մարդկության համար, անառարկելի դրական իմաստով մարդուն արժևորելու, Աստծու կերպարանքով ստեղծված մարդուն արժևորելու տեսանկյունից։ Հիմա ես արդեն ասել եմ, որ այս թաղման բյուրոն, այս խորհուրդը սահմանադրական ստեղծված է մի նպատակով՝ թաղել նախորդ սահմանադրական բարեփոխումների նախորդ հանձնաժողովը, պատվով հուղարկավորել, որտեղ նա ծախողված էր, որպեսզի այդ շատ կարևոր հարցում Նիկոլ Փաշինյանի և իր աղպակիցների, թիմակից չեմ ասի, աղբակիցների ընձախողումը թաքցնելու համար այս հանձնաժողովը ստեղծվեց, և մի աղբասեր Կարեն, չգիտեմ ինչ են ազգանում, որ արտարանության նախարարի պաշտոնն է զբաղեցնում, նայել խոսել ժառանգության մասին, դրա մասին ես արդեն խոսել եմ, չեղած բանի, ոչինչ չարած հանձնաժողովի բանի մասին, ուրեմն սա ստեղծված է որպես թաղման բյուրո, բայց Աստված տա, եթե ես սխալվեմ, Աստված տա, որ սխալվեմ, և եթե իսկապես սխալվեմ, Աստված որ տա, որ դա աշխատի, և ես էլ իմ ներդրումը ունենամ, պարտադիր չի անդամ լինելով, բայց իմ ներդրում ունենամ։ Այս պահին երևի ամենակարևորը կլիներ այն, գիտակցելով, օրինակ այդ հանձնաժողովը ընդունել այսպիսի մի որոշում, գիտակցելով, որ մենք այսօր ապրում ենք ներողություն, գիտակցելով, որ մենք այսօր ապրում ենք սահմանադրության պայմաններում, որը
ստեղծվել է մեկ այլ համանդրության պարտակմամբ, մենք այսօր որոշում ենք անմիջականորեն, անմիջապես հանրաքվեի դնել այն համանդրության նախագիծը, քննարկել եւ հանրաքվեի դնել այն նախագիծը, որը անցյալում պարտակվել է նախորդ իշխանությունների կողմից եւ երկար ժամանակ արհամարվել նոր իշխանությունների կողմից։ Սա կարծում եմ լավ լուծում կլինի։ Հիմա ես ստիպված եմ ընդհատել, չնայած հիմնական միտքս արտահայտեցի, որովհետև հիմնական միտքս արտահայտելուց բացի նոր հանգամանքներ ասպարեզ եկան, աստված բոլորիս պահապան, լավ լինենք։